Պետական համակարգը պետք է ղեկավարեն կայացած ինստիտուտները եւ ոչ թե մարդիկ։ Ու օրենքը պետք է լինի ամենազոր, ոչ թե ընտրովի։ Բոլոր հնարավորությունները կան՝ ՏՏ ոլորտը, գյուղատնտեսական ռեսուրսները, մարդկային պոտենցիալը, դրանք բավարար են մեր երկիրը վերափոխելու համար, բայց փոխել կարելի է միայն մեկ ճանապարհով՝ թևերը քշտելով ու գործ անելով, կարգապահ աշխատանքով, ոչ թե սպասումով։ Հայաստանը կարող է կրկնապատկել իր հնան մեկ շնչի հաշվով 10 տարվա ընթացքում, բայց դրա համար պետք է կտրել կախվածության շղթաները ԵԱՏՄ-ից դեպի Եվրամիություն, դեպի վճարունակ ազատ շուկաներ։ Հայաստանը չի կարող մնալ փոքր ու սպասող։ Նա պետք է դառնա խելացի, արագաշարժ, ստեղծարար։ Պատերազմ է, պետք է աշխատենք։ Խաղաղություն է, միևնույն է, պետք է աշխատենք։ Անվտանգություն, տնտեսություն, ռեֆորմներ։ Սա է նոր Հայաստանը, սա է մեր ուղեցույցը։